Բարև ձեզ, սիրելի հարակիցներ։ Այսօր ինձ հետ է հատուկ հյուր մը, հատուկ ըլլալու պատճառները մեկը այն է, որ իմ նման Հայկ Նազարյանը Ամերիկան, շքեղ Ամերիկան թողած եկաւ Հայաստան մեծ հույսերով, մեծ երազներով, մեծ ակնկալումներով, expectations։ Ես ալ Լիբանանէն եկայ, թէ Լիբանանը չեմ կրնար ըսել, որ այդքան լաւ տեղ է Հայաստանի բաղդատմամբ, սակայն Հայկ Նազարյանը թողելով Ամերիկայի հարուստ երկիրը եկաւ Հայաստան եւ շատ ցաւօք սրտի, դժբախտաբար այսօր, ճիշտ այսօր մենք կը գտնուինք Հայաստանի ամենէն դժուար օրերէն մէկը ըստ երեւոյթին։ Բարի երեկո, մեզի հետ է ազգային ընկերվարական շարժման, ազգայնական նժդեհական ցեղակրօն հոսանք շարժումի հիմնադիր եւ անձ մը, որ ազգային է, ազգայնական է, որ ոչ մէկը չի կասկածիր, Հայկ Նազարյան, բարի երեկո։ Բարի երեկո, Պետրոս ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ եմ, որ ընդառաջեցիր։ Կհավակնեմ ըսելու, որ ես անոնցել եմ, որ կուզեմ ամեն քաղաքական ուժերուն տեղ տալ ի բացառյալ քաղաքացիական պայմանագրին եւ իր զինակիցներուն, պատճառները հստակ են։ Սակայն Հայկ ջան, պիտի խօսենք քեզի հետ, մանաւանդ որ դուն միջազգային գետնի վրայ բաւական հետեւող ես։ Այսօր Հայաստանը ամենէն դժուար վիճակները մէջ գտնուելուն պատճառներն այն է, որ գրեթէ իր միակ զինակից եւ բարեկամը Պարսկաստանը շատ աղուոր հարվածներու տակ է, սակայն կարծես թէ, փառք Աստուծոյ, թէեւ ես իբր լիբանանցի չէի ուզեր, որ տեսնեմ Պարսկաստանը հաղթական, սակայն իբր հայ եւ հայաստանցի երբեք, Աստուած մի առաջի, չեմ ուզեր տեսնել Պարսկաստանը պարտուած, որտեղ միակ մեր բարեկամն է իր շահերն ելելով։ Հայկ ջան, ինչպե՞ս կը գնահատես, ըստ երեւոյթին Պարսկաստանը հաղթական ելաւ այս հարցէն։ Ուզեմ ձեր կարծիքը։ Իհարկե։ Նախ ես կուզեմ ասել, որ ես չեմ կարծում այս պատերազմը ավարտվել է, ես կարծում եմ բոլոր գիտակից, ասենք, վերլուծաբաններ կասեն, որ այս ընդամենը ժամանակավոր դադար է, որովհետև իրականում ոչ մեկը վերջնական իրենց արդյունքի չի ասել։ Մենք գիտենք, որ Իսրայելը իր ստեղծման օրից ուզեցել է հեգեմոնիա ունենա այս ամբողջ տարածաշրջանում եւ ոչ միայն այս տարածաշրջանում, այլև ամբողջ աշխարհում կարելի ասել իրենց սիոնիստական շարժումով, իրենց սիոնիստական շարժմամբ, բայց իսկ հիմա բոլորը գիտեն, Իրանն էլ դա գիտի, Իսրայելն էլ գիտի, Ամերիկան էլ գիտի, կարող ենք ասենք Իրանը այս ճակատամարտը հաղթել է, բարեբախտաբար, կարողացավ, ճիշտ է, վնասներ կրեց, բայց կարողացավ գոնե սանձազերծի այդ գրոհը իրենց պետության նկատմամբ, իրենց ագրեսիան, բայց ես հələ որ չեմ ասի, որ ամեն ինչ sense կայունացվել է, մենք գիտենք, որ ինչպիսի ագրեսոր ռեժիմ է, էլի սիոնիստական ռեժիմ է Իսրայելում, իրանք չեն դադարի, մինչև իրանք չկարողանան իրենց ամբողջ գերակայությունը հաստատեն իրենց բոլոր թշնամիների նկատմամբ, օգտագործելով Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Ու այս ամեն ինչը, ինչ որ կատարվում է հիմա Իրանի դեմ, այդ սկսել է առնվազն 2002 թվականից, երբ Ջորջ Բուշը, Ամերիկայի նախկին նախագահ, Կոնգրեսում պաշտոնապես հայտարարեց, որ Իրանը մտնում է այդ չարիքի առանցք պետությունների մեջ։ Մյուս երկուսը իհարկե Իրաքն էր, մեկն էլ Հյուսիսային Կորեան, եթե չեմ սխալվում, այդ երեքն էին էլի հիմնական։ Axis of Բայց տեսնում ենք, որ այո, axis of evil, բայց տեսնում ենք, որ Ամերիկայի քաղաքացիները այդպես հեշտ չեն խաբվում, ինչպես խաբվեցին այն ժամանակ։ Այն ժամանակ 2001 թվականից հետո էր այդ սեպտեմբեր 11-ի դեպքերը, այդ էլ մի ուրիշ թեմա է, ես համոզված եմ ու փաստերը վերլուծելով շատերն էլ դա կարող են հաստատել, որ դա էլ ներքին գործողություն էր, inside job անգլերեն ասած, սիոնիստական ռեժիմի կողմից, Մոսադի կողմից, որպեսզի կարողանան այդ վախը ներշնչեն Ամերիկայի բնակչության մեջ, որպեսզի Ամերիկայի սիոնիստական մեդիան կարողանա համոզի Ամերիկայի բնակչությանը, որ պետք է, անհրաժեշտ է, որ մտնեն պատերազմի մեջ Իսրայելի թշնամիների դեմ Մերձավոր Արևելքում։ Այդ արեցին 2001-ին Աֆղանստանի դեմ, 2003-ին Իրաքի դեմ, բայց տեսնում եք արդեն 22 տարի անցել է։ Այն ժամանակվանից ուզել են առնվազն, ես իմ կարծիքով ուզեցել են այս վերջին 50 տարում դա անել, երբ որ ասենք այնտեղ հեղափոխություն եղավ հակասեմական, կարելի ասել հակասիոնիստական 79 թվին, բայց տեսնում եք առնվազն նոր թափ ստացավ այդ 2002-ին ու այդ համառորեն, հետևողականորեն սիոնիստները նպատակը դրված են Իրանը մասնատեն, կարելի ասել, որպեսզի իրան կարողանան գերիշխեն, ինչպես մասնատեցին, պառակտեցին, քանդեցին Սիրիան, Իրաքը, նույնը ուզում են անեն Իրանին, բայց Իրանը ոչ Իրաք է, ոչ Սիրիա է, ոչ Լիբանանը, լրիվ այլ պետություն է, դրա համար իրանք այդքան հեշտությամբ չեն կարող հասնել իրենց նպատակին։ Ռազմական գետնի վրա, դու գիտեմ, որ զինվորական եղած ես, Հայաստանի բանակի մեջ ծառայել ես կամավոր, եթե քիչ մը վերլուծենք ըստ երևույթին, թեր գնահատեցին եւ լավ չի գնահատեցին, որովհետեւ իրենց այդ ռումբերը, որ պարսկական ռումբերը կասեցնեին, լրիվ ձախողեցաւ, մենք տեսանք Իսրայել կարծեմ թե 50-60 տարի աննախընթաց հարվածներ չուներ, հետաքրքրական էր մի դեպք, որ Նաթանյահուին տղան ապաստարան մտած էր եւ հրեաները իրեն վրա ահավոր հարձակում գործեցին, ըստ երևույթին Իսրայելի մեջ ընդվզում կա եւ կհասկանան, որ Իսրայելի այս Նաթանյահուին քաղաքականությունը միայն ռազմատենչ է, ասիկա մեկ, երկրորդ հարցումս ասիկա է, հրամեցեք։ Հա, դե ինձ թվում է իրանք թերագնահատում են Իրանին, կամ գուցե գիտեք ինչ է, իրանք սիոնիստների մոտ, հրեական ժողովուրդ, հուդաիզմի այդ կրոնի մեջ իրանց մոտ կա այդ խուցպա է կոչվում, չափազանցված, ասենք, այդ ինքնավստահությունը, էլի, համ ինձ թվում է դրա համադրությունն է նաև այն բանի հետ, որ, ասենք, շտապում են, իրանք նաև տեսնում են Ամերիկայի ներքին վիճակը, իրանք ոչ մի բան չեն կարող անել առանց Ամերիկայի օգնությամբ, իրանք պարզ է Ամերիկայի մեդիայի, ֆինանսական համակարգի ու քաղաքական դաշտի վրա չափազանց մեծ ազդեցություն ունեն, եթե ոչ տոտալ, ասենք, Համաձայն չեմ։ բռնազավթում։ Դե, դա ուրիշ թեմա է, ես, դե, մեդիա, առնվազն մեդիա ֆինանսական համակարգը, դա չեն կարող հերքել, դե, Խնդրեմ միայն ընդհատել, ես այսպես կհավատամ, ես կհավատամ, ուզում ասեմ, այդ իրանք այդպես վարվում, որովհետև այդ ա իրանք, այդ ունեն այդ բանը, չափազանց վստահությունը, գոռոզությունը, պլյուս այն բանը, որ ուզում են, քանի Ամերիկան դեռ կա, քանի Ամերիկան ներսից չի պառակտվել, ինչպես տեսնում ենք, ինչ օրի է հասնում Ամերիկան, այդ բազմամշակութայնությունը, այդ կոսմոպոլիտ, այդ երկիրը ինչ օրի է հասնում, իրանք գիտեն, կարող վաղ թե ուշ Ամերիկան ներսից պառակտվի կամ կարող է ինչ-որ մի մեծ տնտեսական ճգնաժամ լինի, չկարողանան իրենք Ամերիկային օգտագործեն իրենց շահերի համար։ Դրա համար իրանք ուզում են արագացրած տեմպերով Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված ուժերին ներքաշեն պատերազմի մեջ։ Իրանք դա միշտ էլ ուզել են, իրանք չեն կարող դա անել։ Ու ես այդ գրառում եմ արել եմ դրա մասին, թե ինչպես են 60 տարի առաջ փորձել կեղծ դրոշ, false flag օպերացիաներով այնպես անել, որ ահաբեկչական գործողություններ անել Ամերիկայի դեմ, բայց այնպես անել, որ մեղքը բարդեն իրենց թշնամիների վրա, որպեսզի Ամերիկայի ներքաշեն պատերազմի մեջ իրենց թշնամիների դեմ։ Փորձեցին դա 54 թվին, 80 ժամանակ Եգիպտոսում, չեմ խորանա դրա մեջ, նաև փորձեցին 67 թվին, երբ որ Ամերիկայի ռազմական նավը խորտակեցին, չէ, չխորտակեցին, ուզում էին խորտակել, բայց հարձակվեցին նավի վրա, բայց չկարողացան այդ օպերացիան հաջողությամբ ավարտեն, որովհետև լիքը ականատեսներ եղան եւ այլն եւ այլն, բայց ինձ թվում է այդ 2001 թվականի օպերացիան, գործողությունը սեպտեմբեր 11-ի, դա իրանց արածն էր այդ նպատակի համար, բայց հա, իրանք երևի դա չէին հաշվի առել կամ գուցե թերագնահատում են Իրանին, դրա համար այդքան հարվածներ են ստանում, բայց այդ իրենց գոռոզությունը, այդ իրենց նաև հիմա այս բան շտապելը կարող է իրենց համար կործանարար լինել ու դա մեզ համար լավ նշան է։ Հոյակապ, պիտի օգտվեմ քո փորձառությունից, իբր Ամերիկայի քաղաքացի ես եւ շաբաղան գիտես ներքին խոհանոցը։ Ամերիկայի մեջ տարօրինակ է հավասարակշռությունը, կենտրոնը, նեոլիբերալները, դեմոկրատները շատ ավելի ռազմատենչ կոչերով ու կային կարգախոսներով, իսկ Ամերիկայի, եթե ասենք, քոնե աջը, որ ֆիզիկ աջ հայտարարող հանրապետականները, որ պահպանողական են, աջ պիտակավորված են, իրենք լոզունգներով ու կային կարգախոսներով, որ այլևս պատերազմ չէ, no more wars։ Բուշի մասին չեմ խոսիր, Թրամփյան թևը, սակայն այս երևույթին Դոնալդ Թրամփը դուրս եկավ, որ Հիլարի Քլինթոնին, որ warmonger կսեին ռազմատենչ, ըստ երևույթին Դոնալդ Թրամփը ավելի warmonger դուրս եկավ, քան թե Հիլարի Քլինթոնը եւ դեմոկրատները։ Ինչպես կպատկերացնես այս բոլորը, կգնահատես։ Դա նոր երևույթ չի։ Այդ նույնիսկ Վուդրո Վիլսոնի օրոք Վուդրո Վիլսոնն էլ էր խոստացել Ամերիկայի ժողովրդին, որ պատերազմի մեջ չի մտնի նախքան ընտրվելը, բայց հենց ընտրվեց, մտավ առաջին համաշխարհային պատերազմի մեջ, երբ ամերիկյան նավ խորտակվեց, Լուստինիա, եթե չեմ սխալվում, Լուսիտինիա, ինչ-որ տես մի հատ նավ էր այդ անվամբ, դա դիտմամբ արեցին, մոտեցին գերմանական սուզանավերի մոտ, որպեսզի գերմանացիները խորտակեն, հետո իրանք կարողանան մտնեն պատերազմի մեջ։ Նույնպես Ռոզվելտը, բանը, Ֆրանկլին Ռուզվելտը նույնպես խոստացավ Ամերիկայի ժողովրդին, որ պատերազմի մեջ չի մտնի, չի խառնվի Եվրոպայի ինչ-որ խնդիրների մեջ, բայց եղավ Pearl Harbor-ը, այդ էլ է կասկածելի, թե դա ոնց եղավ, ինձ թվում է դա հնարավոր էր կանխել, բայց թողեցին, որ լինի, որպեսզի Ամերիկան պատճառ ունենա մտնի պատերազմի մեջ Գերմանիայի դեմ, Եվրոպայում եւ այլն, այնպես որ դա նոր երևույթ չի։ Դա ամեն ինչն էլ խոստանում են։ Ոչ մի պատերազմ չի դադարել։ Այս առնվազն 30 տարում որ նայենք, հատկապես այս վերջին 30 տարում է թեժացել, չէ՞, այդ Մերձավոր Արևելքում պատերազմները, թե Քլինթոնն ա եղել, թե Բուշն ա եղել, թե Օբաման ա եղել, Բուշերի օրոք Իրաքի հետ էր խնդիրը, Քլինթոնի օրոք էլի այտենց ինչ որ խնդիրներ կար, Օբամայի օրոք Սիրիան եղավ, այսինքն դա ոչ մի բան է, դա ձևական մակերեսային բաներ են, որովհետև իրականում ընդամենը դիմակներն են փոխվում, հետևի այդ նույն սիոնիստական ազդեցությունը այդտեղ է, որով բոլոր քաղաքական գործիչները, մեծ հատկապես այդ կարկառուն քաղաքական գործիչները Ամերիկայում, բոլորը ֆինանսավորվում են AIPAC-ից։ AIPAC-ն էլ ամենամեծ լոբին է, ու ծառայում է Իսրայելի սիոնիստական շահերին, ու դա պարզ է, դու կարող ես, գաղտնիք չի, դու կարող ես տեսնել, թե բոլոր մեծ թեկնածուները Ամերիկայում ովքեր են, ու տեսնեք, թե ովքեր են իրենց ֆինանսավորել, կտեսնեք AIPAC-ը երևի, եթե ոչ առաջին, երկրորդը կլինի թիվ 1 ֆինանսավորողը բոլոր թեկնածուների։ Գրեթե բոլոր այս ինչ ընտրությունները, որ եղել է, չգիտեմ, վերջին երևի 40-30 տարում օրինակ, AIPAC-ը եղել է բոլոր թեկնածուների թիվ 1 ֆինանսավորողը։ Դրա համար կապ չունի այստեղ ով է։ Հա, գուցե ինչ որ տարբեր լինի, հիմա այս պահին Թրամփին ուզեցել են Իրանի իշխանության բերել, որ ինքը Իրանի դեմ կարողանա մի բան անի, որովհետև Թրամփի մեջ տեսել են այդ ներուժը, ինքը մակերեսով ավելի սենց հայրենասեր է երևում, չէ, ավելի սենց գերպատրիոտ է երևում ամերիկյան, ու այդ բանը ունի իբր թե ինքը բանի հետ կապ չունի, սիստեմի հետ կապ չունի, ու ինքը նաև վաճառական է, կկարողանա համոզի, էլի, դա կկարողանա ժողովրդին համոզի, որ դուք պետք է Ամերիկայի ժողովրդի կարողանա ասես ոգևորի դրոշ ծածանելով, եսիմ ինչ պարելով, բան անելով, իր սիրած պարը որ կա։ Այդ ձևերով ինքը կկարողանա ամերիկացիներին այդ անուղեղ այդ ամերիկացիներին համոզի, որ օ, չէ, պետք է Թրամփը Ամերիկայի համար է պայքարում։ Դրա համար ջհուդները, սիոնիստները այդ ներուժը տեսան Թրամփի մեջ, դրա համար դրան պահեցին։ Ինչքան գիտեմ, այդ էլ էի ուսումնասիրել, ճիշտ շատ չխորացա, բայց 2008-ին իր բիզնեսը մեծ տակ էր տալիս, ինքը բանկրոպտ էր լինելու, բայց կային որոշ բանկիրներ իրան ֆինանսավորեցին, պահեցին, որ ինքը չսննկանա ամբողջությամբ, որպեսզի կարողանան իրան հետո օգտագործեն որպես լավ զենք։ Իրա մեջ այդ ներուժը վաղուց տեսել են, այնպես որ էս այն չի, որ Թրամփը ավելի մեծ դավաճան է Բայդենից, թե Բուշից, թե եսի ինչից, ինքը ուղղակի ավելի պիտան գործիք կարա լինի այս հարցում։ Բայց նորից ասեմ, Ամերիկայի ժողովուրդը արդեն տեսնում է, 23 տարի անցել է իրենց, չէ, կներեք, 22 տարի անցել է, վերջին հարձակումը Իրաքում էր 2003 թվին, 22 տարի անցել է ու ահագին բան փոխվել է։ Ամերիկան նախ նույն Ամերիկան չի, ներսում լիքը պառակտում կա, տնտեսությունը վատթարացել է, ինտերնետը շատ է տարածվել, մարդիկ արդեն հասկացել են, որ խաբվել են, հասկացել են, որ սեպտեմբեր 11-ի դեպքերը ներքին գործողություն ա եղել, դավադրություն ա եղել, հասկացել են, որ խաբվել են Աֆղանստանի պահով, խաբվել են Իրաքի պահով, որ չի եղել տենց միջուկային զենքեր եւ այլն։ Դրա համար հիմա չեն կարողանում էլ նույն սուտը նորից հրամցնեն Ամերիկայի ժողովրդին, ինչքան փորձում են, ամբողջ, նորից ասեմ, Ամերիկայի ամբողջ մեդիան բանը իրանց ձեռն է, սիոնիստների ձեռն է, բայց էլի դժվարությամբ չեն կարողանում, որովհետեւ այս տարբեր խնդիրների պատճառով։ Այս սրանք լավ նշան է, նշանակում է էլ անընդհատ չես կարող, էլի ոնց որ Աբրահամ Լինկոնը ասացվածք ունի, ասում դու կարող ես որոշ մարդկանց անընդհատ խաբել եւ շատերին մեկ-մեկ խաբել, բայց չես կարող բոլորին անընդհատ խաբել։ Հիմա ոնց որ այդ այս ներկա մեր վիճակը լավ բնութագրվում է այդ խոսքերով, էլի շատ մի խոսքով հետաքրքիր ժամանակներ են, բայց չեն կարողանալու ինձ թվում է, ինչքան էլ փորձեն, վերջում այդ իրենց ստերը իրենց անդրադառնալու։ Լավ, գսեք, որ բոլոր թեկնածուները AIPAC-ին ենթարկված են։ Կուզեմ հիշել եւ ձեր կարծիքը առնել։ Նախ կսեմ, որ ես որևէ մեկ կրոնքի կամ ցեղային հակառակություն, խտրականություն չունիմ։ Այլ մենք նկատի ունենք սիոնիզմը ոչ թե որևէ մեկ ցեղային կամ կրոնական համախմբում։ Բերնի Սանդերսը, որ ինքը հրեա կրոնքին կպատկանի, այն թեկնածունը, որ երբեք չէր այցելեր։ Կարծեք, որ ադիկա դերասանություն է, չէ՞ թե իսկապես Բերնի Սանդերսը, որ կհայտարարի, որ ինքը ընկերվարական է, ինքը ընկերվարական չէ, ինքը սոցիալ-դեմոկրատ է, ինքը դեմոկրատիկ սոցիալիստ չէ, ընկերվարական չէ, he is a social democrat։ Տարբերությունը այն է, որ սոցիալ-դեմոկրատները ռեֆորմներ կառաջարկեն, դեմոկրատիկ սոցիալիստները կուզեն ընկերվարական համակարգի հասնել դեմոկրատիկլի։ Սակայն Բերնի Սանդերսը չի APEC-ի ժողովներուն չի մասնակցիր, Իսրայելի գործողությունները կդատապարտե, որոշ պաղեստինյան իրավունքներուն պաշտպան կկանգնի, եւ առավել Թրամփին հարձակումը դատապարտեց, ըսաւ, որ առանց կոնգրեսի իրավունք չուներ տուն պատերազմ տանելու Ամերիկան։ Արդյոք ասի խաղ է, չէ՞ թե իսկապես Բերնի Սանդերսը որոշ անկախություն ունի այս սիստեմէն, ասի հարցում եք։ Դե Բերնի Սանդերսի պահը 16 թվին չէր այդ իր ինչ որ թեկնածությունը նախագահ լինելու, Չէ, երկու անգամ դրավ, երկու անգամ ալ պարտվեցաւ, չի հաջողեցուցին իրեն։ Ճիշտ ասած, լավ չեմ խորհել, 21-ին ալ, 21-ին ալ իրեն դեմոկրատները մեկ խոսքով հարվածեցին, ինքը առաջինն էր, սակայն բոլոր կենտրոնը, լիբերալները զինակցեցան, իրեն դուրս նետեցին։ Նա հիմա այս բան չեմ ուզում, որ այդ մի անձի մեջ այդպես խորանամ, չեմ էլ ուսումնասիրել, բայց գիտեմ, որ ինքը հենց հրեա էր, Բերնի Սանդերս, դա գաղտնի չի, դա պարզ է, ինքը հրեա էր, բայց նորից ասեմ, այդ կարան թեկնածու լինելու ժամանակ ամեն ինչը կարան ասեն, սրա դեմ են, են են, կարան ասեն մենք վաղը գնալու ենք մարզում ապրենք, դա էական չի։ Իրանք ինչ ամեն ինչ էլ կասեն, որ ընտրվեն, դա իրանց մոտ այտենց է, իրանց մոտ արժանապատվություն ոչ մի բան չկա։ Հատուկ են սիոնիստներ անում, այդպիսի մարդկանց են, ասենք, ընտրում, ով թեկնածու լինի, ովքեր անսկզբունքային, պարզապես սրիկաներ են, էլի, դա պատահական չի, իրանց են ֆինանսավորում, հո իրանք արժանապատիվ ազնիվ մարդկանց չեն առաջ բրդելու։ Ամերիկայում ցանկացած երկրում, հատկապես Ամերիկայի նման մեծ պետության մեջ, եթե քո մեդիան, մեդիայի ուշադրությունը քո վրա չի, դու ընդհանրապես հնարավորություն չես ունենա նախագահ դառնալ։ Բոլոր, հա, ամբողջ այս ժողովրդավարական երկրներում այդպես է ցավոք սրտի։ Դրա համար այդ spotlight-ը անգլերեն ասած, այդ լույսը գցում են իրանց ուզած մարդկանց վրա։ Ինձ թվում է, եթե իրոք ինքը ինչ որ տենց մեկը լիներ, հաստատ ինքը իսկ այդ աստիճանի էլ չէր հասնի։ Օրինակ մեկը կար Դեյվիդ Դուք անունով, Դեյվիդ Դուք իսկական ամերիկացի պատրիոտ էր, 16 թվին ինքը փորձեց նույնիսկ սենատոր դառնա, ոչ մի ամեն ձևով իրան պարսավանքի ենթարկեց մեդիան, ամեն ձևով, ու նույնիսկ այն փոքր բիզնեսները, որոնք իրեն ֆինանսավորում էին, վերջում տակ տվեցին, որովհետև այդ սիոնիստական ուժերը ընկան այդ բիզնեսների հետևից ու չգիտեմ ինչ արեցին, բայց Բերնի Սանդերսը սենատոր է։ Դա երկրորդ եղավ։ Բերնի Սանդերսը սենատոր է, իսկ Այդ եմ ասում, հիմա ես այդ եմ ասում, ես ինքը կարա մի բան ասի, ասի փրտե, ես սա սիոնիզմի դատապարտի, ես իմ ինչ անի, բայց ես իրա ֆինանսական բաները չգիտեմ։ Հիմա կարող է AIPAC-ից ուրիշ բան ստացած չլինի, բայց դրա նման մի հատ ուրիշ բանից ստացած լինի։ Ես կոնկրետ իրա բան, անձնական բանի մեջ չեմ խորացել, որ ասեմ, բայց ես ընդհանուր պատկերն եմ ասում, թե ոնց է առհասարակ վիճակը, բայց Բերնի Սանդերսը հենց ինքը հրեա է։ Այո, ինքը հրեա է, հայտարարած է, այսինքն, այո։ Չէ, ինքը հրեա ըլլալով հայտարարած է, բայց ինքը ավելի առաջդիմական հրեա եմ գսե։ Հիմա, այս հարցը ինչու հարցուցի։ Չէ, հարցը ինչու հարցուցի։ Իհարկե ես որևէ կրոնքի նախապաշարում չունեմ, սակայն հարցումը ինչու հարցուցի, որովհետև նույնիսկ Հայաստանի մեջ ակա misconception, զարմանալի գաղափարներ արտահայտեցին, որ ընդհանրապես կարծեմ, որ երևակայական է։ Այո, հրամեցեք։ Ասվեցավ, որ նաև Հայաստանի մեջ չեմ գիտեր ինչ տրամաբանությամբ հայտարարեցին մարդիկ մեծ-մեծ, գիտեք, որ Հայաստանի մեջ մարդիկ կային, որ ըսած էին, որ Դոնալդ Թրամփ երբեք չի պիտի ընտրվի, եւ ես գիտեի, որ ինքը պիտի ընտրվի, որովհետեւ ինքը շատ ավելի արկածախնդիր է։ Ասվեցավ, որ Ամերիկայի մեջ Deep State-ը երբեք չի արտոներ, որ Դոնալդ Թրամփը հասնի, սակայն քիչ մը տրամաբանությամբ, եթե իսկապես այդպես է, այդպես ինքը սիստեմին հակառակ էր, այսինքն այդ սիստեմ անգամ ուժեղ օրեն չէր 8 միլիարդ կազմելու։ Ձեր կարծիքը, արդյոք Դոնալդ Թրամփը իսկապես սիստեմի դեմ կպայքարի, ես չեմ հավատալ իհարկե, որ այդպես է։ Չէ, ոչ մեկը, ոչ մեկը այդտեղ սիստեմի դեմ չեն պայքարում, էդի, որովհետև նախ նորից ասեմ, ով որ դուրս է գալիս ինչ որ անկապ տենց մակերեսային ինչ որ բաներ է ասում, այսպես փոքր ստից ռեֆորմներ անել, այդ դրանով ոչ մի բան չի լուծվի Ամերիկայում։ Ամերիկայում, ինչպես ասել եմ ես բազմաթիվ անգամ, հենց 19-րդ դարի երկրորդ կեսին, երբ որ սիոնիստները սկսեցին բռնազավթել ամբողջ մեդիան, ամբողջ այդ ռադիոալիքները, թե հետո հեռուստաընկերության ալիքները, բոլոր ամեն ինչը, երբ որ իրանք սկսեցին բռնազավթել, այդ ժամանակ Ամերիկան սկսեց լուրջ խնդիրների առաջ կանգնել։ նաև ֆինանսական համակարգը, փողը մեծահարուստները մեծ մասը իրանցից են։ Այնպես որ այդ այնքան խորն է այդ խնդիրը, ինչ որ տես մակերեսային, ինչ որ մեկը գա, ասենց ինչ որ ամբոխահաճ արտահայտություններ անի, դրանով ինքը չի կարող Ամերիկայի բուն խնդիրները լուծի, նույնպես ինչպես Հայաստանը մարդ չի կարող գա, ինչ որ Ասել ենք հիմա Հայաստան։ Էս եմ անելու, էն եմ անելու ու ինչ որ մի բան լուծվի, այստեղ ամեն ինչ պետք է արմատապես ամեն ինչ փոխվի մեր երկրում, ինչպես նաև այնտեղ, ինչպես նաև Եվրոպան, էս արդեն գլոբալ բան է, մենք ապրում ենք գլոբալիզացիայում, ասենք, գլոբալիզացիա դարում, մենք չենք կարող ինչ որ ձևերը փոխենք, արդեն ինչ որ ինչ խնդիրներ որ հիմա ասենք այնտեղ կա, այստեղ էլ կա, Եվրոպայում էլ կա, ամենտեղ արդեն ամեն ինչ իրար հետ շաղկապված է ու ամեն ինչ պետք է նորից ասեմ արմատապես փոխվի։ Մակերեսորեն ոչ մի բան մենք չենք կարողանալու անել, ինչպես տեսնում ենք, մենք չենք կարող անընդհատ նույն բանը անենք ու ակնկալենք ինչ որ տարբեր մի արդյունք էլի։ Դա հենց խելագարության սահմանումն է։ Օրինակը, որ հիմա հասանք այն կետին, որ ես կուզեի հարցնել, կարծես կրայեցիր, ինչ պիտի հարցնեմ։ Հայաստանի մեջ աճը դգար է։ Հայաստանի մեջ ռուսական ճակատը շատ ավելի ուժեղ է, սակայն անաթույլ է, որովհետև ամենէն ուժեղ այսօր իշխանությունն է իր լծակներով։ Հետաքրքրական էր ձեր մեկ գրառումը, որ Գյումրիի հաղթանակի մեջը դուք այդքան խանդավառ չէիք, եւ ըսիք, որ ասի լավ նշան չէ, որովհետեւ հաղթողը համայնավար կոմունիստական կուսակցության կը պատկաներ։ Ձեր կարծիքով այսօր Հայաստանի մեջ նեոլիբերալ շարժումը կա, որ կա միջազգայնական ապազգային շարժումը Հայաստանի մեջ նեոլիբերալները իրենց գագաթնակետ ուժի մեջ են եւ իրենց գործողությունները Հայաստանի կործանումի տանելի հստակ է։ Ձեր կարծիքով Հայաստանի մեջ նեոլիբերալիզմը եւ նեոբոլշևիզմը զինակցած է խորքի մեջ, չէ՞ թե իսկապես ամեն մեկը տարբեր է։ Կուզեմ ձեր կարծիքը, սա առաջին հարցում։ Նախ սկսենք նրանից, որ այդ լիբերալիզմը, թե նեոլիբերալիզմը բոլշևիզմի, թե նեոբոլշևիզմի հետ միշտ էլ բարեկամ ա եղել, նույնիսկ Եվրոպայում, թե Ամերիկայում, երբ որ ցույցեր ա լինում, միշտ երկուսը միասին միանում են հենց ազգայնականների դեմ, դա համատարած է, իրանց մեջ ոչ մի իրականում գաղափարական տարաձայնություն չկա, ինչպես տեսանք Երկրորդ աշխարհամարտում, երկու այդ ուժերը միացան իրար ազգայնականության դեմ, կոմունիստները միացան, բոլշևիկները միացան, լիբերալ արևմուտքի հետ, այսպես ասած, լիբերալ-դեմոկրատիկ արևմուտքի հետ միացան կոմունիստները ազգայնականության դեմ, իրականում տարբերություն չկա, նույն մետաղադրամի երկու կողմերն են, երկուսն էլ այդպիսին են, երկուսն էլ ազգայնականության դեմ են, ազգերի հենց ինքնորոշման, ազգերի ոնց անկախության դեմ են, իսկ Հայաստանում էլ ինչ որ մենք հիմա ապրում ենք, իրականում հետսովետական Հայաստան, այստեղ անկախ Հայաստան չկա, ասեմ, մենակ դե յուրե Հայաստան է, իրական դե ֆակտո ցավոք սրտի մենք անկախ պետություն չենք կերտել, հնարավորություն ունենք, երբ Արցախը ազատագրեցին, կարող ենք Արցախը ամբողջությամբ միացնել Հայաստանին, մեր պետությունը մաքրենք բոլոր այդ գործակալներից, հիմնականում ասենք Կրեմլի գործակալներն են, բայց ցավոք սրտի դա չեղավ, որ հիմա ինչ որ էս կան էս մեր քաղաքական գործիչները, որ իբր թե ազգային են կամ նույնիսկ են կեղծ ընդդիմությունից, որ անընդհատ այդ ազգային բառը շահագործում են, չարաշահում են, իրականում իրանք նեոբոլշևիկներ են։ Օրինակ մի պարզ օրինակ ասեմ, 1920 թվին, երբ բոլշևիկները հարձակվում էին, բան, ռուս բոլշևիկները, որոնք հարձակվում էին, հայ բոլշևիկները Հայաստանում քարոզում էին, որ մենք պետք է հանձնվենք, մենք չպետք է պայքարենք, մենք պետք է ընդունենք նրանց եւ այլն եւ այլն։ Իսկ այս 20 թվականի պատերազմում, 44 օրյա պատերազմում ինչ էին ասում, չէին ասում մենք պետք է հանձնվենք, այս կեղծ ընդդիմությունը։ Իհարկե իշխանությունն էլ է բնականաբար դավաճանություն արել, դա արդեն կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, բայց շատերի համար ակնհայտ չէ, որ ընդդիմությունն էլ է նույնքան դավաճանություն արել։ Նրանք առաջին շաբաթում, պատերազմի առաջին շաբաթում փոխանակ խոսեին պայքարելու, կռվելու մասին, ինչ էին ասում, ասում էին, որ մենք պետք է դադարեցնենք պատերազմը։ Ինչ է նշանակում դադարեցնել։ Պատերազմը նոր է սկսել, փոխանակ քաջալերեն, ոգևորեն բնակչությանը, որ մենք պետք է կռվենք թշնամու զորքերին, ջախջախենք, հետ շպրտենք եւ այլն, այդպես բաներ փոխանակ ասեն, ասում են մենք պետք է դադարեցնենք պատերազմը, չենք կարող հաղթենք։ Այսինքն ծածկագիր բառեր են հիմա օգտագործում, հիմա ավելի խորամանկ են, հիմա ավելի թաքուն են, հիմա այդ ազգային մորթիով են ներկայանում այս 30 քանի 5 տարի է, այդ ազգային մորթիով են ներկայանում։ Իրանք էլ չեն կարող բացահայտ հելնել ինչ որ մարքսիստական գաղափարներով, ասենք, դուրս գան։ Իրանք հելնում են ինչ որ այտենց լոզունգներով զարթնի լաո, սրբազան պայքար, ես իմ ինչ, այտենց անկապ ինչ որ բաներ կասեն, բայց իրանք անում իրենց բոլշևիկ են։ Ու այս դարում իրանք այդպիսին են, իրանք այդ մորթիով են հագած, իրանք չեն կարող այդպես բացահայտ դուրս գան, դրա համար այդ խաբում են ժողովուրդը, ավելի նենգ ու խորամանկ են, քան իրենց դավաճան բոլշևիկ պապերը։ Ու դա գնալով ինձ համար ավելի ակնհայտ է դառնում, բայց այդ վառ օրինակը 20 թվականի այդ պատերազմն էր, ասենք փոխանակ այդպես ասեին, ասում են մենք պետք է հանձնվենք, չենք կարող հաղթենք, այդ ոնց եղավ, որ մեր ազատամարտիկները 30 տարի առաջ հաղթեցին, մենք կանոնավոր բանակ չունենալով, իսկ այս անգամ որ կանոնավոր բանակ ունենք ու մենք ենք այդ, ասենք, այդ առավելությունը որ ունենք, որ կարող ենք իսկապես, ասենք, ընդհանրապես լրիվ ջախջախենք, ավելի շատ առաջ գնանք, ոչ միայն Արցախը պահենք, կարող ենք ավելի առաջ գնանք, ասում են չէ, մենք չենք կարող հաղթենք, պետք է դադարեցնենք պատերազմը, ընդունենք Մոսկվայի պահանջները։ Ասածը սեն է, որ այստեղ չկա իրականում այդ սուտը, ոչ մի ազգայնականություն չկա այս 35 տարում իրականում։ Ինչ եղավ, ովքեր որ կային տենց իրապես ազգային դեմքեր, ազգայնական դեմքեր, հայ ազգայնական դեմք 90-ականներին, թե Մոսադը, թե Կրեմլը, KGB-ն լրիվ վերացրին։ Վերջինը լինելով 99 թվի հոկտեմբեր 27-ի դեպքերը։ Այդ դրանից հետո Պուտինը եկավ իշխանության, Քոչարյանը եկավ, դա ոնց որ հաստատեցին, որ այլ չկա, այլ հայ ազգայնականությունը հերիք է, թափրտակ, դուք կարծեք, որ դուք անկախ եք, չէ, արդեն Ռուսաստանը նորից հետ է վերադառնում, էդի դրա ոնց որ սիմվոլիկ նշանն էր, էլի։ Բայց դրա համար էս ցավոք սրտի էս հին սերունդի մեջ ակտիվ քաղաքական դաշտում ոչ մեկի մոտ ես չեմ տեսնում ազգայնականություն, ինչ որ ազգային գաղափարներ, ազգային հոգեբանություն, մտածելակերպ, սուտ է։ Այդ ամեն ինչը ինձ համար շատ պարզ է, պարզից էլ պարզ երևում է, դրա համար ես իմ հույսը դնում եմ երիտասարդների մեջ, ես երիտասարդներին եմ փորձում ներգրավեմ շարժման մեջ, բարեբախտաբար դրական նշաններ կան այդ ուղղությամբ, բայց լիքը գործ դեռ կա անելու։ Նշեցիք սրբազան պայքարը, սակայն այսօր Բագրատ Սրբազանը ձերբակալված է գտածվի եւ իշխանությունը միլիոններ հրադարակած է, որ ինքը պիտի կազմակերպեր զինյալ մի շարժում, չեմ գիտեր, այսինքն հեղաշրջում ինչ որ, հա։ Մենք տակավին 8 րոպե երևույթին այդքան ագերտ չէր էր, որտեղ մարդը ձերբակալված է, երևույթին կուզեմ ձեր կարծիքը։ Նախ ասեմ, որ այս թե իշխանություն, թե այս կեսընդդիմություն, թե եկեղեցին, որ սենց իրար դեմ են հանում, այդ մեկը մյուսի դեմ, մեկը նրան է միանում նրա դեմ, ես իմի, այդ ամեն ինչը այս ամբողջ այս համակարգի մաս է կազմում, որ հանրությանը շփոթեցնեն, պառակտեն, իրար դեմ հանեն, այդ է այս ամեն ինչի նպատակը։ Իրականում բոլորը ծառայում են նույն, ասենք, համակարգին, որը այս պահի դրությամբ ցավոք ռուսական ազդեցության տակ է, այդ է ամբողջ նպատակը։ Ես ոչ մի ինձ համար այդ բանը չեմ տեսնում։ Նույնը ոնց որ այս Սամվել Ալեքսանյանին ձերբակալեցին, 2 ամսով, թե հիմա արդեն ազատ են արձակել, լավ չեմ հասկանում կոնկրետ ինչ է կատարվում, բայց պարզ է, որ այդ մարդուն ոնց որ հատուկ ուղարկում են հեղինակություն ձեռք բերելու համար, նրան մի 2 ամիս կնստեցնեն, ինքը դուրս գա, հերոսացած դուրս կգա, արդեն հերոսացնում է հինգերորդ շարասյան մեդիան, ռուսական մեդիան, որ ինքը եսի մի հերոս է, բանա, որպեսզի հետո իրան թեկնածու դարձնեն 26 թվականին։ Ինչպես Քոչարյանին սուտի ձերբակալեցին 19 թվին էր, երբ էր եկավ Հայաստան, ձերբակալեցին, իբր թե պետք է դատեին, բայց հետո 21 թվին ինքը ընտրություններին երկրորդ տեղ գրավեց, հիմա կես ընդդիմություն է խաղում։ Ամբողջ նպատակը այն է, որ իրանք հեղափոխություն անեն, այս նախկիններին դատեն, հիմա վերցրել են այդ նախկիններին, մտցրել են ազգային ժողով։ Այսինքն այս ամեն ինչը պարզ է, որ խաղ է ժողովրդին հիասթափեցնելու, մոլորեցնելու, անտարբեր դարձնելու, ու դա դիտմամբ անում շատ խորամանկ ուժերի կողմից, որպեսզի Հայաստանում իրական ազգայնականություն, իրական հայ ազգայնականներ երբևէ չգան իշխանության։ Այդ հիմա օրինակ իմ վրա ես այդ զգում եմ։ Ես փորձում եմ մարդկանց ներգրավել, փորձում եմ իմ համեստ ռեսուրսներով զրոյից որ հիմնադրել եմ շարժումը առանց ոչ մի օգնությամբ, ամեն օր համառորեն այդ ուղղությամբ աշխատում եմ, տարբեր միջոցներով փորձում եմ մարդկանց ներգրավեմ բան ու զգում եմ մարդկանց բանը, էլի, ասենք մտածելակերպը, իրանք մտածում են, ասում են, «Ա, դե հույս չկա, էս էլ ա երևի ինչ որ մեկից ֆինանսավորվում, էս էլ ա ինչ որ մեկից փող ստանում, որ մի բան անի», այդ ամբողջ իմաստը։ պատերազմից հետո հնարավոր էր մի բան անել, բայց էլի եկան այս կեղծ ընդդիմադիրները, այդ դաշտը, այդ բանը գողացան, այդ ալիքը գողացան, այդ արդեն այդ բնական զայրույթը, որ կար այս իշխանության դեմ, որը մեծ դավաճան էս պատերազմի ժամանակ, էդի կարող էր վերածվել մի, ասենք, նոր ինչ-որ ազգային պայքարի, ազգային ալիքի, էդի եկան իրանց վերցրին այդ էներգիան ու հետո մարեցին։ Նույնը էս անցյալ տարի էր, այդ Կիրանցի պահով Բագրատին հանեցին դուրս, որ իբր թե ինչ-որ հեղափոխություն անի, մարդկանց հավաքում են, հիասթափեցնում են, այդ կրակը մարում են ու այդպես։ Անընդհատ պետք է կարևորը անեն, որպեսզի իրական ազգային ընդդիմություն երբեք առաջ չգա։ Այդյան ունենք 4 րոպե, իշխանությունը, այո, իշխանությունը եւ իր զինակիցները Հայաստանեն արտասահման, մանավանդ իր արտասահմանի զինակիցները հետաքրքրական այս տեսությունը առջեւ կդրեն ամենադեմ, որ մեկ բան խոսենք, որ իշխանությունը ինձ կներկայացնե, որ այս բոլոր ուժերը, որ իրեն ընդդիմադիր են, եկեղեցին, որ նշեցիք, Հայաստան դաշինքը, Դաշնակցությունը եւ այլն, կսե, որ ասենք ռուսական գործակալներ են կամ ռուսական ազդեցություն են, իշխանությունը ինձ կգայդրարե հակառուսական ազդեցության ախոյան, ինչպես կգնադեք, ունենք տակավին 3.5 րոպե, հրամեցեք։ Ով դա ասեց։ Իշխանությունը եւ զինակիցները միշտ կսեն, որ իրենք ռուսական ազդեցության դեմ պայքարող ախոյանները, հերոսներ են, ռուսական ազդեցության դեմ պայքարող ուժն է այս քաղաքացիական պայմանագիրը, ինչ կսեք, ունենք 3.5 րոպե տակավին։ Դե ճիշտ են ասում, բայց մոռանում են նշել, որ հենց իրենք էլ են այդ նույն ռուսական գործիքները։ Այս ամեն ինչը, այս էլի այս կեղծ բանը, որ կա, իբր թե թեզը, որ կա, իբր թե սա այս իշխանությունը պայքարում է Ռուսաստանի դեմ, իբր թե ուզում է ինչ որ ավելի անկախ Հայաստան ստեղծի, այդ ամեն ինչը ուզում է Եվրոմիության հետ մերձենա, այդ ամեն ինչը սուտ է, դա հենց ռուսական քաղաքականությանն է աջակցում, դա շատ առաջին հայացքից կթվա այդ ոնց որ հակասություն է ինչ որ ասում են, բայց իրականում այդպես չէ։ Ինչպես եղավ, որ ինքը 10 թվին ռուսների օգնությամբ եկավ իշխանությամբ, ոչ միայն ռուսների, ինձ թվում է արևմուտքի ձեռքն էլ էր այդտեղ խառը, դա ուրիշ պատմություն է, հիմա չեմ ուզում դրա մեջ խորանամ, հետո ասին, որ սորոսականներն են, սկզբից ինչ եղավ 18 թվին բոլոր այդ ռուսական քաղաքական գործիչները, ռուսամետ քաղաքական գործիչները, Քոչարյանը, Ծառուկյանը, Դաշնակցությունը, բոլորը աջակցեցին Նիկոլին, հետո մի տարի հետո մեկը սկսեց այդ նույն մարդիկ, ովքեր իրան աջակցեցին 18 թվին, հետ սկսեցին ասել, որ սորոսականները գրավել են մեր պետությունը, հետո որ հաջորդ տարի 20 թվին այդ պատերազմը լինի, այդ ամբողջ մեղքը բարդեն այդ սորոսականների վրա, որ այդ ռուսները մաքուր դուրս գան, ու դուրս եկան, մինչև հիմա շատ մարդիկ կարծում են, «Օ, այս արևմտամետ սորոսականներն են մեղավոր»։ Հիմա նույն բանը հիմա այդպես է ներկայացնում, որ այս իշխանությունը հակառուսական է եւ այլն, հետո որ վաղը չէ մյուս օր կանաչ լույսը տա Ռուսաստանը Ադրբեջանի Հայաստանի վրա հարձակվելու համար, Ռուսաստանը հետ կքաշի, կասի, ես դե չեմ կարա ձեզ աջակցեմ, դուք եք հակառուսական քաղաքականություն վարում, ես ձեզ ինչ աջակցեմ։ Լավ, եթե ուզում եք աջակցեմ, խնդիր չկա, ամբողջ զորքով կմտնեմ Հայաստան, պետք է կազմալուծեք հայկական բանակը, պետք է միացնեք ինչ որ նոր միութենական միության մեջ եւ այլն եւ այլն։ Այսինքն նույն սխեման ինչ արեցին Արցախի դեմ, ուզում են այս անգամ անել ամբողջ Հայաստանի նկատմամբ, բայց պետք է այս անգամ ավելի խորամանկ լինեն։ Ու մենք շատ կարևոր է այս ամեն ինչը արդեն շտապ հասկանանք, գիտակցենք, թե ինչ է կատարվում, էլ այս անկապ խաղերի հետևից չընկնենք, այս կարողանանք այդ ճեղքենք այս պատրանքը, էլի, որ անընդհատ փորձում են մեր դիմաց դնել։ Մենք չպետք է այս իրանց անկապ խաղերի մեջ մտնենք։ Ամենաճիշտ բանը այս ինչ որ կատարվում է, սրան նրան ձերբակալում են, ես իմ ինչ են ասում, ավելի լավ է բանի տեղ չդնենք, մենք մեր ճիշտ ազգային ուղիով առաջ գնանք։ Շնորհակալ ենք մեծ դեր ազգայնական, ցեղակրոն, ազգային ընկերվարական, ինքը դեմոկրատական բառը չի սիրել, այնպես որ պիտի ասեմ national socialist։ Դեմոկրատիա սուտ բան է, չկա, դա մի ուրիշ թեմա, բա։ Այստեղ մի քիչ Հատկապես ժամանակակից դարում դեմոկրատիա չկա, դա սուտի բան է։ Այստեղ մի քիչ տարակարծիք եք, սակայն իհարկե այսօր վիճելու չենք եկած։ Ողջունեմ, որտեղ Հայկ Նազարյանը հայրենասեր է, չեմ գնար ունենալ Հայկ Նազարյանը հայրենասեր է, անձնազոհ է գնալա, որ գաղափարապես ամեն բանին վրա չենք գնար համաձայնել, սակայն Հայկ Նազարյանին հայրենասիրության եւ ազգային ոգին վրա ես եթե ուրանամ, ես ցած կլամ, որտեղ ես կընդունեմ, որ Հայկ Նազարյանը անկեղծ ազգային եւ հայրենասեր է, այնպես որ կողջունեմ քեզ եւ Կուչանկերը, հաջողություն քեզ եւ հոսանք շարժումին եւ երկու անգամ ձեր գրասենյակը եղած եմ եւ բավական լավ հայրենասեր տղաներ ունիք, կխնդրեմ, որ իմ բոլոր ողջուններս փոխանցես բոլոր այդ տղոց։ Շնորհակալություն, Հայկ Նազարյան։ Անպայման, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Պետրոսյան։ Հաջողություն, բարի գիշեր։ Բարի գիշեր։